Անուն Հոր, Եվորդվո, Եվոգույն Սրբո, Ամեն։ Սիրելիներ, այսօր ինչպես միշտ մեր ավետարանը, որ գարտանք ամեն գիրակի եւ այսօրվա գարտացած մեր ավետարանը շատ մեծ դասեր ունի իր մեջ մեզի փոխանցելիք եւ այդ դասերու մասին եւ օրվան ավետարանի մասին գուզեմ ցեզի հետ միասին այսօր ծանոթանանք եւ խորհրդակցենք։ Ովքեր ներկա էին եւ կարծեմ մեծամասնությունը ավետարան գարտացված ժամանակը այստեղ էր, լսեցիք, Հիսուս մեզի արագ մը կպատմէ։ Գսէ երկու մարդ կար, որոնք բարձրացան դաջար եւ կացին, որպեսի աղոթեն։ Մեկը Փարիսեցին էր եւ մյուսը մաքսավոր։ Անշուշտ է շատ կարճ մասեմ ցեզի, որ Փարիսեցիները ովքեր էին եւ մաքսավորները ովքեր էին, որբեսի պատկերացում ունենակ, որ ինչու Քրիստոս այս երկուքի մասին խոսեցավ։ Ուրեմն Փարիսեցին այն մարդն էր, որ օրենքը շատ լավ գիտեր, բոլորի կողմէ հարգված եւ պատվված էր։ Փարիսեցին ուր որ երթար, ինքը որբես Աստուծո մարդ կներկայանար, ուսուցիչ էր, քահանայական դոհմեն էր եւ այլն, եւ ամեն մարդ իրեն կհարկեր։ Իսկ մաքսավորը այն ժամանակ հրոմեական գայսրության ժամանակ, ինչպես որ այսօր, կան մարդիկ, որոնք գերտան այդ, ասենք, վաճառատուները կամ խանութները կամ հաստատությունները, որբեսի բեթևեն հավաքեն։ Այն ժամանակ այս մաքսավորներու կորզնալ ասել, գաշխադեին հրոմեական գայսրության հաշվուն, իրենք հրյաներ էին, բայց ինչ կնեին, գերտային ամբողջ հրյաներու մեջ, այդ հաստատություններու կամ կորզադերերու մեջ, որբեսի անոնցմե ինչ հավակեն, դուրկերը հավակեն, բեթևեն հավակեն, բայց անոնց շատ քեշ անում ունեին, սդախոս էին, որովհետև բնական է պետք է սուտ խոսին, որպեսի մարդիկ խապեն եւ ավելի տրամարնեն, անշուշտ այնտեղի մաքսադուները կամ այնտեղի օրենքը այստեղ Եվրոպայի պես չէ, որ կարգ կանոն կա, ամեն մարդ ինչ կան որ գրնա, ավելի պիտի ինե, որպեսի մարդոս մի ավելի դուրքեր առնե։ Ուրեմն սուտախոս էին, կող էին, օրինակի համար եթե մարդեմը առնեին, ասենք, 1000 յուրո դուրք, գկրեին 800 յուրո դուրք, 200 նալ իրենց կրբանը գտնեին։ Եվ նաև հրյաներու գողմէ շատ լավ համպավ մը չունեին։ Անոր համարալ սիրված չէին եւ անոնք կգոչվեին մեղավորներ։ Եվ այս երկուքը գսէ միասին դաջար բարձրացան, որբեսի ինչ ունեն, մենք դաջար գերտանք ինչ ունելու, աղոթելու համար։ Այս երկուքն ալ դաջար բարձրացան գսէ, եւ գսկսի մեզի պատմել, որ մաքսավորը ինչ հրավ եւ Փարիսեցին ինչ հրավ։ Ուրեմն գսէ Փարիսեցին սկսավ աղոթել շատ բարձր ձայնով եւ ասել, ով դեր Աստված, ես պարկ կուդամ քեզի, ես այսինչի պես չեմ, շնացող չեմ, քող չեմ, ավազակ չեմ, ուրիշի իրավունքը չեմ ու դեր, իմ եգամուդիս դասանորդը գուդամ Աստուծո դաջարին, եւ այլեն գշարե ինքզինքը գկովապանե։ Բայց մույս կողմեն այդ մաքսավոր մարդը, որուն մասին մենք քիչ առաջ ասինք, որ բոլոր հրյաներու գողմէ ճանչծված էր որպես մեղավոր, հետաքրքրական է, որ այդ մարդը ինչ կներ։ Գսէ այդ մարդը մեկ գոմ քաշվեցավ եւ սկսավ իր գուրցքը ձեձել եւ ինչ ասել, ասել, ով Աստված, ներե ինձի, որովհետեւ ես մեղավոր եմ։ Այդքան բան, ուրիշ ովևէ մեկ բան չէր ասել։ Եվ Քրիստոս, եւ որ այս երկու մարդոց մասին գխոսի, ավարդին ինչ կսե, գսէ ճշմարիտ կսեմ ցեզի, այս մաքսավորը ավելի արտարացած գնաց իր դունը,
քան այն պարիսեցին, որ գգարձե, որ ինքը բոլոր օրենքները բահած է, բոլոր իր բարդականությունները գնե իր ասկին, իր եկեղեցին նկատմամբ։ Անշուշտ է ասիգա այս ասելով Քրիստոսը զարմացուց իր լսողները, որովհետև ինչպես գրնա մեղավոր մարդը արդարացած լալ, այդ մաքսավորի ամբողջ իր կյանքը մեղքի մեջ էր, բայց պարիսեցին ամեն ինչ գներ։ Եվ այստեղ Հովանես ոսկեպերան հայրաբեդը մեզի քեղեցիկ պատկերացում մը գուտա, երբ որ գխոսի այս երկուքի մասին։ Նախ ավետարանը գսե երկուքն ալ բարձրացան, այսինքն երկուքն ալ կացին դեպի Աստված, բայց մեկ հատը արդարացած ետ եկավ և Աստուծո գնահատանքին արժանացավ, բայց մույսը չարժանացավ։ Եվ մեկ ուրիշ հայրաբետ մնալ գսե, գսե այս երկուքը ամեն մեկը գարքով մը քնած դաջար։ Մեկը քնած դաջար ամպարդավանության, գեղձավորության, սդախոսության իր սկացումներու ծիերով, գարքերով, իսկ մույսը քնած խոնարհության, անարժանության, հեզության իր գարքով քնած դաջար։ Այս արագը մեզի ինչ կուզես սորվեցնել։ Խորքի մեջ, եթե բահմը մենք մեզի մեր անձերը քիչ մնայինք, ուսումնասիրենք, բիտեսնենք, որ մենք բոլորս ոչ թե միայն մեր դաջարի մեջ, ոչ թե միայն եկեղեցվո մեջ, այլ նաև մեր ամենօրյա կյանքին մեջ մենք ինչ ենք, մենք պարիսեցիներ ենք։ Մենք կգարձենք, որ Աստուծո բոլոր օրենքները բահած ենք և մենք ոչ մեկ բանի գարիք չունինք, այլևս ոչ գարիք ունինք աղոթելու, ոչ գարիք ունինք եկեղեցի երթալու, և երբ որ կհարցնես, կսես ինչու եկեղեցի պիտի երթաս, կամ ինչու եկեղեցի չես կար, գսե ինչու եկեղեցի երթամ, ես մեղք մը չունիմ, որ եկեղեցի երթամ, կամ մեղք մը չունիմ, որ աղոթեմ։ Եվ անշուշտ մույս կողմենալ նորեն մենք պարիսեցիներու գնմանինք, մենք իրար ամպաստանելով և իրարու զրբարդելով և իրար մասին խոսելով, ոչ թե միայն առօրյա կյանքի մեջ, փողոցի մեջ, այլ նաև եթե մենք բահմը, մենք մեր անձերու մասին կետրոնանանք և տեսնենք, որ մենք եկեղեցի մեջ ինչ գնենք, ամեն մեկը ցեզ մետող մտածե, պիտի տեսնեք, ահա վասիկ ցեզի օրինակը, հա հիմա օրինակը, ցեզի գենտանի օրինակը։ Այստեղ ես քարոս կխոսիմ, չէ՞ որ կարևոր ավետարանը կմեկնաբանեմ, երբ որ մեկը նվդավ ներս, կամ աշակերտներ եկան մտան ներս, բոլորս ուր նայեցանք, ուղղակի նայեցանք այնտեղ։ Այսին ինչու նայեց, անշուշտ չեմ քննա Տադերգոր, բնական է, որ մարդուն աչքը միշտ այդ ուղղությամբ կերտա, որ եթե հանկարծ մեկը ներս մտածելա։ Բայց ասիկա օրինակ մնե, որ ցեզի գուտամ, որ մենք նույնիսկ եկեղեցվո մեջ, եւ որ նստած կլանք, շատ հաջող մենք պատարակի մասնակից չենք, մենք չենք աղոթեր, մենք նստած ենք պարզապես որպես բարդականությունը, այստեղ պատարակը կգադարվի, լավ եկած ենք բարդականության համար, կամ այսօր գիրագի է երտալու, ովևէ մեկ ուրիշ դեղ մը չունեինք, ինչ ենք, ամենե լավը երտանք, եկեղեցին նստինք և մասնակցինք պատարակի, և երբեմն ալ չենք մասնակցիր պատարակի, այլ բարձապես գսենք երտանք եկեղեցի, որպեսի գրնա լալ մեր բարեկամները, մեր ծանոթները տեսնենք, քիչ մը խոսինք և այլ, ասի ինչ է պարիսեցիություն է։ Նաև ցեզի մեկ ուրիշ օրինակ մտամ, մենք եկեղեցի գնստինք շատ հաջող, բացի անշուշտ խոսքը բոլորի մասին չէ, բացառությունները հարկելի են, և ես կգարձեմ, որ ձեր մեջ մեծամասնությունը եկած է եկեղեցի աղոթելու համար, բայց կան մեր մեջ գարկ մը մարդիկ, որոնք հակառակ որ նստած կլան եկեղեցին, ինչպես կտեսնենք այնտեղ երիտասարդ մը անունը չդամ, իր ընկերոջ անունին, իր ընկերոջ ականջին պամը կպսպսա։
Ինչ կպսպսա, հավարապար պիտի պսպսա գամ մեգումը մասին, որ եկեցի մեջ է, գամ մեգումը մասին, որ եկեցի չէ եկած։ Այսալ ինչ է, ասալ պարիսեցիություն մնե։ Լավ, եկենք և դեսնենք, արդյոք մաքսավորի գյանքին մեջ են, մենք ինչ ունինք մեր մեջ։ Դեսեք այսօրվա ավետարանի ավարդին Քրիստոսը գսե, ան որ իր անձը գբարձրացնե, պիտի խոնարհի, և ան որ իր անձը գխոնարեցնե, պիտի բարձրանա։ Դեսեք մեր մարդկային շփումներում մեջ, մեր մարդկային դրամապանության մեջ, ասիգա անընդունելի մեկ միտք մնե։ Ինչու, որովհետև մեզ մեր յուրաքանչյուրը ամեն ինչ գնե, որպեսի իր անձը բարձրացնե, որպեսի ինքը մեծ երևի, որպեսի ինքը արժանավոր երևի, այսինքն մեր առօրյային մեջ, նույնիսկ սկսած մեր հակվածկեն, սկսած մեր գոշիկեն, սկսած մեր հակուստներեն և հասնելով մինչև մեր դիգիններու և օրիորդներու մազերը, լավակույն դեսագով պիտի, չէ, այնտեղ բնական է։ Ուրեմն գործենք բոլոր ձևերով, մենք անպայման փամ ունենանք մեր մեջ, որ մեր անձերը բարձրանան, ուրիշին առջև մենք ավելի որագով երևինք, ավելի բարձր երևինք։ Բայց եթե որ այսօր Քրիստոս գսե, ով որ իր անձը բարձրացնե, պիտի խոնարհի, և ով որ իր անձը խոնարեցնե, պիտի բարձրանա։ Անշուշտ Քրիստոսի այս խոսքը ոչ թե միայն մեր մարդկային առօրյայի այս գադարածներու համար է միայն, այլ մանավանդ մեր գաբին Աստուծո հետ, մանավանդ մեր հոգևոր գյանքի մեջ։ Մենք ինչ կան ասենք, որ շատ բան գիտենք, գիտեք, որ ոչ մեկ բան չենք գիտեր։ Մենք ինչ կան ասենք, որ իմաստուն ենք Աստուծո և հոգևոր մեր կիրակցության մեջ, հավատացեք, որ մենք զերո ենք։ Ինչ կան ասենք, մենք զարտարված ենք մեր առաքինություններով Աստուծո դեմ, գիտեք, որ մենք ոչ մեկ զարդ չունինք մեր վրա։ Դեսեք հայտնության կրկին մեջ գեղեցիկ խոսք մգա, Աստված իր հրեշտակի միջոցով նամակ կղրգե, եթե սխալ չլամ Տեսաղոնիկեի եկեղեցին, և ինչ կսե, գսե տուն կու մասիդ կսես, որ ամեն ինչ գիտես, հարուստ ես, ոչ մեկ բանի գարիք չունիս, բայց կսե տուն չես գիտեր, որ տուն խեղճ ես ու դնանք, տուն չես գիտեր, որ տուն մերգ ես, ինչ են մերգ է, եկեղեցին, երբ որ գսենք եկեղեցին մերգ է, այսինքն մերգ է իր աստվածային պատկերներեն, իր աստվածային առաքինություններեն, և ամենամեծ առաքինությունը, որ պետք է լա յուրաքանչյուր քրիստոնյայի կյանքի մեջ, գիտեք ինչ է, խոնարհությունն է։ Այսօրվա մասին ինչ որ ավետարանը մեզի գսե, գսե մաքսավոր ամբողջական խոնարհությամբ, գսե ինքզինքը մեկ անգույն մքաշեց, և այդ անգույնի մեջ ինքզինքը գտեսներ, որ ինքը արժանի չէ դաջարին մեջ ոտքի գնալու և Աստուծո հետ ուղագի խոսելու, այլ անգույն մը բահված էր, և այնտեղ միայն մեկ բան իր միտքը գուկար, իր միտքը գուկար, որ ինքը մեղավոր մարդ է, իր միտքը գուկար իր ամեն օրվա իր գադարած բոլոր թերությունները և սխալները։ Բայց պարիսեցին այսպես չէր, պարիսեցին միայն իր միտքը գուկար, որ ինքը ինչ լավ բան էր հրած է, մաքսավորը իր միտքը գուկար ինչ վատ բան հրած է։ Եվ նորեն մեկ բան մնալ այս արագի մեջ գտեսնենք, որ մաքսավորը պարիսեցին գտեսներ մաքսավորին, գսեր Աստուծո փառք քեզի գուտամ, որ ես այս մաքսավորի պես չեմ, բայց մաքսավորը չէր տեսներ պարիսեցին, մաքսավորը միայն ինքն իր անձը գտեսներ և իր սխալները գտեսներ, և անոնց համար գզղճար։ Ամենամեծ առաքինությունը սիրելիներ, քրիստոնյայի մը կյանքի մեջ խոնարհությունն է։
Դեսեք օրմը սուրպերեն մեգուն ասին, ասին որ ամենամեծ արակինությունը ինչ է, ասավ խոնարություն։ Լավ, երկրորդը ինչ է, նորեն ասավ խոնարություն։ Եվ երրորդ ամենամեծ պատվիրանը եւ արակինությունը ինչ է, նորեն ասավ իրեն խոնարություն, որովհետեւ խոնարության բարին մեջ ամեն ինչ կգայան։ Խոնարը անպարտավան չէ։ Խոնարը սդախոս չէ։ Խոնար մարդը քող չէ։ Խոնար մարդը զրբարդող չէ։ Խոնար մարդը ուրիշներու մասին չի խոսիր, ուրիշները չի զրբարդեր։ Իր անձին համար միայն իր հոգին է կարևորը եւ իր հարաբերությունը եւ իր աղոթքը իր Աստծո նկատմամբ։ Բայց անպարտավան մարդը, կորոզ մարդը գրնա սուդալ խոսիլ, գրնա քողություն արելել, գրնա մարդոց իրավունքն ալուդել եւ բոլոր տեսակի մեղքերու մեջ գիրա։ Ահա վասիկ այսօր սիրելիներ, այսօրվա այս ավետարանի մեջ են, մենք անգամ միևս հրավերմ ունինք Քրիստոսեն, որ մենք ինչ կանալ պարսանանք այս աշխարի վրա, ինչ կանալ հարստանանք մեր միտքով, մեր նույտականով, մեր ամեն ինչով, մենք պետ չէ մոռնանք, որ մենք ոչինչ մնենք։ Եթե բահմը մենք մտածենք, որ ինչեն ստեղծվեցանք, ստեղծվեցանք ապմոհողեն, եւ այդ ապմոհողը վերջավորության նորեն հողին պիտի վերադառնա։ Եթե միայն մենք հիշենք այդ կանը, բավարար է արդեն, որ մենք Աստուծո հետ հաշտություն մգնենք եւ հաշտվինք մեր իրականության հետ։ Սողոմոն իմաստունը, որ 5 դագարանի մեջ ամենամեծ իմաստուններեն մեկն էր, Բաշտոնիամ ուներ, որ այդ Բաշտոնյան ամեն օր պիտի քար եւ պիտի իրեն սեր դեր հիշե, որ պիտի մեռնիս։ Այսօր կործը ասեր, ուրիշ կործ մը չուներ։ Ամեն որ քար Սողոմոնը արտնար գու քար դեն գսեր, որ դեր հիշե, որ պիտի մեռնիս։ Եվ իր նշանավոր խոսքը գսե, գսե այն մարդը, որ հիշե, որ պիտի մեռնի, յանքի մեջ մեղ չի կործեր։ Եվ խորքի մեջ մենք ամեն օր գմերնինք։ Ամեն մեկ մարդ, երբ որ իր գլուխը տնե բարձին գիշերը, մեռած է։ Ոչ մեկ գարանտի կա, որ ինքը արդու պիտի արթնա կամ արդու պիտի չարթնա, բայց աստվածային շնորհքն է, որ մեզ յուրաքանչյուրին ամեն օր նոր օր մը կբարգեւե։ Ամեն օր նոր լույս մը կբարգեւե եւ ամեն օր այս տարտիչները կփանա, որբեսի անգամ եւս մենք մեր շրջապատը տեսնենք, մեր ընկերությունը տեսնենք, բայց անգե ավելի կարևորը, Աստված ամեն օր մեզի բարգեւ մը գուտա արթնալով, որբեսի մենք արթնալով տեսնենք մեր գյանքը եւ տեսնենք մեր պատրաստությունը, թե մենք ինչ կանով պատրաստ ենք, որ եթե հանգարց օրը մեր աչքերը չբացվին, Աստուծո արչեւ ամոթով չմնանք։ Շատ ավելի երկար պիտի չխոսիմ, որովհետև ոմանք 20 օր անցել, բայց միայն 1-2 հայտարարությունը ասեմ ցեզի։ Ուրեմն մեր բադարակները գշարունակվին դագավին առաջին եւ երրորդ գիրագին։ Իսկ մյուս գիրագիները ընդհանրապես մենք գնենք սերդողություններ սրահի մեջ, ինչպես անցյալ անգամ ցեզի հայտարարեցի։ Իսկ երկրորդ մեկ հայտարարությունը, երբ որ եկեղեցիկը մտնեք, այնտեղ քիրքեր կան դպված հատուկ ցեզի համար, ես ուրախ պիտի ելամ, որ այդ քիրքերը բադարակի ժամանակ ցեզի հետ բերեք, որպեսի դուքալ մասնակցիկ եւ մեզի հետ երկեք։ Իսկ երրորդ հայտարարություն մնալ գա այս ամսվա 25-ին, որ արաբ քրիստոնյաներու ծննդյան օրն է։ Մենք այսուհետ մեր վարչության հետ միասին մտածեցինք, որ այստեղի արաբ քրիստոնյաները, որոնք ներողություն, որոնք փոքր համայնքներ են, եկեղեցի չունին, քահանա չունին, հովիվ չունին, իրենց կյանքը գազմագերպված չի հոգևոր կյանքը, այնպես որ մտածեցինք ամիսը մեկ անգամ իրենց համար արաբերենով բադարակ դնել։ Անշուշտ է նույն գիրագին պիտի չլա, որ մենք հայերեն բադարակ ունենք,
Arachin giragin hayeren badarak e yev yerort giragin hayeren badarak e bats havanapar amen amsva yegrort giragin bidela araperenov badarak ais mer kristonia yegparnerun yev kuirerun hamar voronk gabrin mastrichti mech yev chunin hokeoragan yev chunin yegeetsi yev parkudank astuzo vor yes yev mer Սարգավակները, մեր փուրվարագիրը, բոլորն ալ արաբերեն գիտեն, այնպես որ իրենց համար արաբերենով բադարակ պիտի ունենք ամիսը մեկ անգամ։ Դուք ալ հրավիրված եք անոնք, որոնք արաբերեն գիտեն, որպեսի մասնակցին և արաբերենով դեսնեն մեր բադարակին իմաստը, և ասեմ ցեզի միևնույն մեր բադարակն է, միայն թե թարգմանած ենք արաբերենի, այսինքն բոլոր աղոթքները բիդի էլլան մեր բադարակի պես թարգմանված արաբերենի։ Իսկ վերջին հայտարարությունը այն է, որ մեր այս տարի կամ եկող տարվա մադաղի օրհնությունը դեղի պիտի ունենա 31 հունվարին, ուրեմն մեր եկեղեցու հիմնադրության և օձումին հիշատակն է, այնպես որ ձեր միտքը բայեցեք, իսկ վերջին հայտարարությունը, ինչպես գիտեք, հունվար 6-ին մեր ծնունդն է։ Հիմա ոմանք կսեն, որ լավ հունվար 6-ին 5-7 օր գինա և ամեն մարդ կաշխատի, չեմ գիտեր ինչ, անոնք, որոնք կաշխատին և արդարացի պատճառներ ունին այդ օրը չկալու և չմասնակցելու բադարակին, ներելի են, անշուշտ ներելի են, ոչ թե իմ գողմ է, կամ վարչության գողմ է, ներելի են Աստծո գողմ է, իսկ անոնք, որոնք գրնան կալ, անպայման պետք է կան։ Հունվար 6-ին, եսօրվա ժամը 11:00-ին, ինչ որ մեր բնական բադարակներու ժամերն են, ցեզի բոլորդ կսպասենք, 25-ին ալ կսպասենք, և հունվարի 6-ին ալ կսպասենք, Աստված օրհնե ցեզի, ձեր զավակները և ձեր ընտանիքները, ամեն։ Հիմա հայրմերը պիտի ասենք, բոլորս միասին թիվ առանց եղանակի, և պիտի խնդրեմ, որ դուք ալ բարձր ձայնով մեզի հետ մասնակցիք, պետք է լսեմ ձեր ձայները։ Եվ դուր մեզ համարձակացային պարպարով, բանալս բերանս մեր, գարտալ արքեզ, երկնավորդ հայր, երկել և ասել, հայր մեր, որ հերգին սես, Սուրբ եղիցի անուն քո, եկեսե արքայություն քո, եղիցին կամ քո, որպես հերգին սևերգրի, ըզհաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ ըսպարդիս մեր, որպես և մեկ թող